Ողջույն է Արթիենի եթերում հակիրճ կներկայացնեմ ներ ամերիկյան սոցիալ-տնտեսական լուրերի ընտրանին։ Նախագահ Բայդենը Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսոմի հետ քննարկել է Սիլիքոն Վալի բանկի եւ Սիգնեչեր բանկի սնանկության հարցը։ ԱՄՆ իշխանությունը վերահսկողության տակ է պահում բանկերի ակտիվները։ Նախագահ Ջո Բայդենը վստահություն է հայտնել, որ ամերիկացի հարկատուները վնասներ չեն կրի այդ սնանկացած բանկերի խնդիրների պատճառով։ Սիլիքոն Վալի բանկը եւ Սիգնեչեր բանկը սնանկացել են այն բանից հետո, երբ ավանդատուները, որոնք անհանգստացած էին բանկերի հաշվեկշիռներով, ցանկացան փակել իրենց հաշիվները եւ հանել խնայողությունները այդ բանկերից։ Հեղինակավոր վարկանշային Moody's գործակալությունը ուսումնասիրել է ամերիկյան բանկային համակարգում վիճակը եւ հայտարարել, որ ընդհանուր առմամբ բանկային համակարգը առողջ վիճակում է։ Ամերիկյան բանկային համակարգը ունի բավականաչափ կանխիկ գումար եւ իրացվելի ակտիվներ դիմակայելու տնտեսական անկմանը։ Միևնույն ժամանակ Moody's գործակալության մասնագետները ակնկալում են, որ ամերիկյան կենտրոնական բանկը, այսինքն Fed-ը, սնանկացած բանկերի պատճառով ավելի խիստ պահանջներ կսահմանի մյուս բանկերի նկատմամբ, հատկապես նրանց, ովքեր ունեն մեծաթիվ չափահովագրված ավանդներ եւ երկարաժամկետ գանձապետական պարտատոմսեր։ Բացի այդ, Fed-ը դեռ կճնշի բանկերին տոկոսադրույքների շարունակական բարձրացմամբ երկրում գնաճի դեմ պայքարելու համար։ Նախագահ Բայդենի հրամանով զենքի վաճառքը կսահմանափակվի քրեական անցյալ ունեցող անձանց համար։ Բայդենի հրամանով այսուհետև հրազենային ապրանք գնորդները կանցնեն լրացուցիչ ստուգումներ։ Նպատակն է հենց կանխել քրեական անցյալ ունեցող անձանց զենքի վաճառքը։ Բայդենը հրահանգել է նաև հետևել, թե ինչպես են հրազեն արտադրողները գովազդում իրենց ապրանքը։ Այդ ոլորտում իր առաջարկները նախագահ Բայդենը ներկայացրել է Կալիֆոռնիայի Մոնտերեյ Փարկում իր ելույթի ժամանակ։ Հենց Մոնտերեյ Փարկում էր հունվարին տեղի ունեցել հրազենային խոշոր բռնություն, զինված անձը կրակ էր բացել համերգային միջոցառման ժամանակ, ինչի հետևանքով զոհվել էր 11 մարդ եւս 9 վիրավորվել էին։ Ամիսներ առաջ սոցիոլոգիական հարցման ժամանակ հարցվածների 84%-ը կողմ է եղել հրազենի վաճառքի ժամանակ գնորդների նախնական ստուգմանը, իսկ 70%-ը աջակցել է վաճառքը սահմանափակող օրենքների ընդունմանը։ Մյուս թեմաները. Կալիֆոռնիայում բնական գազի թանկացման դեմ կարող են բարձրաձայնել հենց սպառողները։ Արաֆային Կալիֆոռնիայի Սոքալ գազ ընկերությունը հայտարարել է, որ կբարձրացնի բնական գազի սակագինը 24 թվականից, այն էլ 13%-ով։ Ընկերությունը որոշումը ներկայացրել է Կալիֆոռնիայի հանրային կոմունալ ծառայությունների հանձնաժողովին։ Առաջարկվող բարձրացման վերաբերյալ այս չորեքշաբթի մարտի 15-ին հանրային քննարկում է տեղի ունենալու եւ սպառողները կարող են մասնակցել ու հայտնել իրենց կարծիքը։ Համակարգչով, սմարթֆոնով կամ iPad-ով վաղը երեկոյան ժամը 6-ին մուտք գործեք էկրանին նշված այս կայքը, միացեք քննարկմանը։ Հարցերի համար էլ կարող եք զանգահարել 800-857-1917 հեռախոսահամարով։ Այսքանը տեղումները Կալիֆոռնիայում դեռ կշարունակվեն նաև չորեքշաբթի օրը։ Եղեք առողջ, կհանդիպենք ուրբաթ օրը ERTN News-ի շրջանակում։ Շնորհակալություն ուշադրության համար եւ ստեսություն։